Անուն հոր եւ որդու եւ հոգուն Սրբո, ամեն։ Փառքած շնորհակալ ենք մեր Աստծուց, որ դարձյալ հավաքվել ենք իսկ ոգիների առաջ իր անունը փառավորելու։ Թող Սուրբ Հոգի Աստծո խոսի այն ամենը, ինչը որ կամենա այսօր։ Ճիշտ ասած, այսօր շատ կարևոր մի նյութի մասին եմ ուզում խոսել։ Շատ ակտուալ մի նյութի, որը պետք է, կարծում եմ, յուրաքանչյուրիս։ Մենք միշտ, երբ որ Աստվածաշունչ ենք կարդում կամ լսում ենք Աստծո խոսք, միշտ մտածում ենք, որ այս բանը, այս մեր հարևանն է հարկավոր լսել, մեր բարեկամին է պետք լսել, իմ կողքի կամ այն դիմացի քրոջն ու կամ եղբորն է պետք լսել, սա իր մասին է։ Ես ուզում եմ այսօր ամենքս մտածենք, որ մեր մասին է, մեզ գտնենք այս նյութի մեջ։ Մաթեոսի 23-րդ գլուխ 13 համարից ուզում եմ կարդալ։ Հիսուս նրանց կեղծավորությունը գդատապարտի։ Վայ ձեզի կեղծավոր դպիրներ ու փարիսեցիներ, որ երկնքի թագավորությունը մարդկանց առջև գոցեք, ու դուք չեք մտնում և մտնողներին էլ չեք թողնում, որ մտնեն։ Վայ ձեզի կեղծավոր դպիրներ ու փարիսեցիներ, որ որբևարներում տները կուտեք ու մարդկանց երևալու համար աղոթքը երկարացնեք, նրա համար ավելի դատապարտություն պիտի ընդունեք։ Վայ ձեզի կեղծավոր դպիրներ ու փարիսեցիներ, որ ծով ու ցամաք պտտվում եք մեկը նորահավատ անելու։ Եվ նրան, երբ որ լինում է նորահավատ, նրան ձեզանից երկու անգամ ավելի գեհենի որդի եք անում։ Վայ ձեզի կույր առաջնորդներ, որ ասում եք, ով որ տաճարի վրա երթու մնի, մի բան չէ, բայց ով որ տաճարի մեջի ոսկի վրա երթու մնի, պարտավոր պիտի լինի։ Ով հիմարներ ու քույրեր, որն է մեզ, ոսկին թե տաճարը, որ կսրբացնե ոսկին։ Եվ թե ով որ սեղանի վրա երթու մնի, մի բան չէ, բայց ով որ սեղանի վրա պատարակի վրա երթու մնի, պարտավոր կլինի հիմարներ ու քույրեր, որը մեծ է, պատարակը, թե սեղանը, որ սրբացնում է պատարակը։ Ուստի, ով որ սեղանի վրա երթում մնի, երթում կնի նրա վրա և նրա վրայի ամեն բաներու վրա։ Եվ ով որ տաճարի վրա երթում մնի, երթում կնի նրա վրա և նրա մեջ բնակողին վրա։ Եվ ով որ երկնքի վրա երթում անի, երթում կնի Աստծո աթոռին վրա և նրա վրա նստողի վրա։ Վայ ձեզի կեղծավոր դպիրներ ու փարիսեցիներ, որ անանուխին ու սամիթին և չամանին տասանող թե վճարում եք ու ձգում եք օրենքի ծանր բեռները, դատաստանը, ողորմությունը և հավատքը, սրանք պետք է անեիք և նրանք չձգեիք։ Կույր առաջնորդներ, որ մժգուկը քամում եք և ուխտը կլում եք, վայ ձեզի կեղծավոր դպիրներ ու փարիսեցիներ, որ գավաթին ու պնակին դուրսի կողմը մաքրում է, բայց ներսից հափշտակությամբ և անիրավությամբ լեցուն է։ Կույր փարիսեցի, առաջ գավաթին ու պնակին ներսի կողմը մաքրի, որպեսի նրա դուրսի կողմն էլ մաքուր լինի։ Վայ ձեզի կեղծավոր դպիրներ ու փարիսեցիներ, որ կնմանվեք սեփած գերեզմաններու, որոնք դուրս են գեղեցիկ երևան, բայց ներս են մեռելներու ոսկորներով և ամեն կերպ պղծություններով լեցուն են։ Նույնպես դուք դուրս են մարդկանց արդարք երևակ, բայց ներս են կեղծավորությամբ և անօրինությամբ լեցուն եք։ Վայ ձեզի կեղծավոր դպիրներ ու փարիսեցիներ, որ մարգարներում տապանները շինում եք և արդարներում գերեզմանները զարդարում եք ու ասում եք, եթե մեր հայրերուն օրերը լինեինք, նրանց հետ մարգարներուն արյանը մասնակի չէինք լինի։ Ուրեմն դուք ձեզի համար վկայում եք, թե նրանց զավակներն եք, որոնք մարգարները սպանում էին, ուստի դուք էլ ձեր հայրերուն չափը լեցրեք, օձեր, իժերու ծնուններ, ինչպես պիտի փախչեք գեհենի դատապարտությունից։ Շատ դաժան խոսքեր են, կարծեք թե, հա՞։
Ինչ է ասում Հիսուս, ասում է Հիսուս նրանց կեղծավորությունը դատապարտում է։ Ո՞վ է Հիսուսը։ Հիսուս Քրիստոս մեր Աստվածն է, Փրկիչը, Տերը։ Եհովայի վկաները շատ անգամ ասում են Երեմիայի 31:3-ում գրված է, որ հավիտենական սիրով սիրեցի քեզ, Աստված ասում է։ Բայց այստեղ կարծեք թե Հիսուսը դատապարտում է, այդ սիրող Աստվածը։ Այդ ծերն է թույլ տալի, որ Հիսուսը դատապարտի։ Բայց ո՞ւմ է դատապարտում։ Իսկ Հիսուսը նրանց կեղծավորությունը դատապարտեց։ Ո՞ւմ նրանց։ Եհովայի վկաների միգուցե, հա, կամ հոգեգալստականների։ Ո՞ւմ է դատապարտում։ Քիչ հետո կխոսենք, թե ո՞ւմ է։ Մենք տեսանք, թե ո՞ւմ է ասում, փարսեցիներ եւ դպիներ։ Սա թող մեզ չհանգստացնի։ Որտեղ պիտի նայենք, տեսնենք, թե ովքեր են այդ փարսեցիները։ Կամ ի՞նչ է կեղծավորությունը, որ դատապարտում է։ Գիտեք, կեղծավորությունը մի մեղք է, որ գրեթե բոլորն են ասում։ Օրինակ անհավատ մարդիկ ասում են, գողությունը կարելի է անել։ Ո՞նց գողանաս, ինչպես կարող ես ընտանիք պահել։ Սուտ խոսելն էլ լավ տղու գործ է, լավ մարդու շուստրությունը, եթե կարողանաս սուտ խոսես, բայց կեղծավորությունը ոչ միայն չեն սիրում, ոչ միայն ատում են, այլ նաև զզվում են։ Երբ որ տեսնում ես մեկը կեղծավորություն է անում, զզվանք է առաջանում քո մոտ։ Եթե փորձեցի մի օր հասկանամ, թե որն է այս կեղծավորությունը, կեղծավորությունը իրենից ինչ է ներկայացնում։ Դե գիտեք ինչ հասկացա, որ կեղծավորությունը միայն մեկ մեղջի, երկու մեղջի։ Օրինակ, մարդը կեղծավորություն է անում, որպեսզի հաճելի լինի տվյալ մարդուն, սուտ է խոսում, կեղծավորությամբ սուտ է խոսում, մեկ մեղք, եւ երկրորդը գողություն է անում, այսինքն գողանում է դիմացինի վստահությունը։ Իր կեղծավոր քայլով ինքը ոչ միայն սուտ է խոսում, նաեւ գողանում է տվյալ մարդու վստահությունը իր հանդեպ։ Շատ զզվելի կեղտոտ մեղք է կեղծավորությունը։ Եվ դա է պատճառը, որ Հիսուսը, երբ որ եկել էր աշխարհ, այդ ժամանակ է դատապարտում։ Չի սպասել դատաստանի օրը դատապարտելու։ Եվ ինչ է ասում, ասում է, «Վայ ձեզի կեղծավոր դպիրներ ու փարսեցիներ»։ Ովքեր էին այդ փարսեցիները, գիտեք։ Փարսեցիները աստվածաբանական բարձրագույն դաս էին։ Իրենք շատ լավ գիտեին աստվածաշնչը, շատ լավ։ Եվ Փարսեցու մասին մի հատված եմ ուզում կարդալ։ Ղուկասի 18-րդ գլխի 10-ից 13 համարները։ Ասում է, երկու մարդ գնացին տաճար, մեկը փարսեցի եւ մեկը մաքսավոր։ Ասում է, փարսեցին կանգնել էր ու առանձին այսպես էր աղոթքանում. «Ով Աստված, շնորհակալ եմ քեզանից, որ ուրիշ մարդկանց պես հափշտակող չեմ, անիրավ չեմ, շնացող չեմ եւ կամ այս մաքսավորի պես չեմ. Հապա շաբաթը երկու անգամ ծոմ եմ պահում եւ բոլոր ստացվածքից տասանորդը տալիս եմ»։ Մենք տեսանք, ովքեր են փարսեցիները։ Անիրավություն չեմ անում, շնություն չեմ անում, այս չեմ անում, այն չեմ անում, ի՞նչ եմ անում, տասանորդ եմ տալիս, ծոմ եմ պահում շաբաթը երկու անգամ։ Մենք հիմա տեսնենք, արդյոք երբևիցե հայտնվել ենք փարսեցու կարգավիճակում։ Օրինակ երբևիցե մենք ասել ենք, մենք այսքան տարվա հավատացյալ ենք, այսքան տարի հաճախում ենք եկեղեցի, պատարակներ ենք մասնակցում, անգամ պատարակ հանգիր գիտեն, գարս ենք պաշտամունքների, աղոթների, մի օր բացակա չունեմ, սա եմ անում, նա եմ անում։ Գիտեք ինչքան գումարներ եմ վատնել մոն վառելու վրա։ Ես մեղ չեմ գործում։ Եթե մենք այսպես երբևիցե մտածել ենք, մենք հայտնվել ենք փարսեցու կարգավիճակում։ Եվ եթե հայտնվել ենք այդ փարսեցու կարգավիճակում, ուրեմն այս վայրից մեզ էլ է բաժինը հասնում։ Ասում է, «Վայ ձեզի փարսեցիներ և դպիրներ, որ երկնքի թագավորության դռները գոցել եք, փակել եք, դուք չեք մտնում եւ մտնողներին էլ թույլ չեք տալիս»։ Ինչպես թույլ չենք տալիս։ Լավ, մենք ինչպես թույլ չենք տալիս։
Ինչ է, փակել ենք դուրը, թույլ չենք տալիս, քիչ հետո կիմանանք, տեսնենք, թե ինչպես թույլ չենք տալիս։ Հաջորդ համարում ասում է, վայ ձեզ, փարսեցիներ ու տպիրներ, որ ասում է, ծով ու ցամաք ընկել եք, որպեսի մեկ հոգու նորահավատ դարձնեք, ու հենց լինում է նորահավատ, ձեզանից երկու անգամ գեհենի որդեք դարձնում, երկու անգամ, մեկ անգամը հազիվ ենք հասկանում, հիմա երկու անգամ գեհենի որդեք դարձնում, ինչպես։ Եվի հիշում եք, երբ որ ապաշխարել ենք կամ ապաշխարությունից հետո, ամենքս գնում ենք մարդկանց ավետարան, փորձենք փարոզել։ Ամենքին ուզում ենք ավետարանի խոսքը հասցնենք, որպեսզի մարդիկ ընդունեն, դարձի գան ապաշխարեն և փրկություն ունենան։ Եվ շատ-շատ մարդկանց Աստծո խոսքն ենք հասցնում և ուզում ենք, որ մարդիկ ապաշխարեն։ Եվ հենց այսօր ապաշխարեն, վաղը ուշ պիտի լինի։ Եվ հենց այսօր ապաշխարեն։ Եվ ասում է, հենց նորահավատ են դառնում, ձեզանից երկու անգամ ավելի գերնի որդի եք դարձնում։ Երբ որ գնանք այսօր տուն, ես շատ կուզեմ, որ ամենքս մի թուղթ գրիչ վերցնենք, քանի որ այստեղ հնարավորություն չունենք, և գրենք այն մարդկանց անունները, որ ավետարան ենք մենք վկայել, պատմել ավետարան։ Եվ տեսնենք նրանցից քանիսն են այսօր մեր կողքին։ Այս 5-10 տարիների ընթացքում, 15-20 տարիների ընթացքում, երբ որ մարդիկ եկել են, տասնյակ հարյուրավորներ, հազարավորներ, ո՞ւր են նրանք, ինչու մեր կողքին չեն այսօր, մնացածը ո՞ւր են, քանի հարյուրից, քանի հազարից, քանիսն են այստեղ, և ո՞վ է պատասխանը տալու այդ մարդկանց։ Գիտեք, մենք այսօր մեզ համարում ենք փրկության նավի մեջ, մենք կարծում ենք, որ մենք փրկության նավի մեջ ենք, և նավի ղեկն էլ մեր ձեռքում է, մեր ձեռքում է նավի ղեկը, այսինքն մեր ժողովրդի այսօրվա այս իրավիճակի պատասխանատուները մենք ենք, մենք քրիստոնյաներս, մենք տարիներով ասում ենք, որ մեր մեղքի պատճառով է, որ մեր ժողովրդը այս անեծքի տակ է և օրհնությունից կտրվել է, ի՞նչ քայլ ենք անում։ Ես վերջերս մի կազմակերպության սեմինարի ներկա էի, և ղեկավար ասում էր, ի՞նչն է պատճառը, հոգևոր կազմակերպություն չէր, ասում էր, ի՞նչն է պատճառը, որ տասնյակ մարդիկ, տասնյակ հարավոր մարդիկ գալիս են և չեն մնում, պատճառը ի՞նչն է, գտնենք այդ պատճառը։ Եվ պատճառը մարդուն ասում է, որ սա է պատճառը, բայց ինքը դարձյալ փնտրտուքի մեջ է, շատ անգամ մենք էլ գտնում ենք պատճառը, բայց ճիշտ չեն կարողանում օգտագործել, ճիշտ չեն կարողանում քայլ անել, այդ պատճառը վերացնելու։ Մենք գիտենք, մեր պատճառով է։ Աստվածաշունչը ասում է, ինչպիսին դուք եք, ինչպիսին ժողովուրդն է, այդպիսի նախագահ, այդպիսի թագավոր ու հոգևորական են տալու ձեզ։ Մենք գիտենք դա այդպես է, բայց ի՞նչ անենք։ Լավ աղոթք ենք անում, լավ ենք անում, փառք Աստծո, լավ գալիս ենք Աստծո խոսք ենք լսում, լավ ենք անում, լավ ավետարան ենք կարդում, գրում ենք պատարագիր, այդ ամենը լավ ենք անում, բայց վաղը ինչքանով ենք կարողանալու կանգնենք և պատասխան տանք Աստծո առաջ, մենք լինելով առաջինը որպես քրիստոնյա ազգ, ի՞նչ ենք ասելու Աստծուն, որ ինչպես կարողացանք այսքան արագ, այսքան շուտ մի եկեղեցի, որ հիմնվել է, ձևավորվել է բազում նահատակների և մարտիրոսների արյան վրա, մենք կարողացանք փոշիացնել, կոտրել, փշրել և ոչինչ փոխանցել մեր հետնորդներին, ի՞նչ ենք պատասխան տալու։ Մենք այս փրկության նավի մեջ ենք, մենք մեզ համարում ենք փրկված, բա ուրիշների համար ինչու համար չենք մտածում, ի՞նչն է պատճառը, ազնասիրությունը, եսակենտրոնությունը, մեր անձի փառքը, առաջինը լինելու ձգտումը, ես սրան նման շատ բաներ, ես հավատում եմ ավելի կավելացնեիք։ Մեր առջևում դատաստանն է, եթե դեռևս չենք մոռացել, մենք կանգնելու ենք դատաստանի առաջ, բոլորս կանգնելու ենք դատաստանի առաջ, և պետք է պատասխան տանք դատաստանի օրը Աստծուն։ Գիտեք, ես երբեմն փառք եմ տալիս Աստծուն, որ դատաստան Աստված մարդկանց ձեռքը կամ քրիստոնյաների ձեռքը չի տվել,
որովհետև դարձյալ գործելու էր ծանոթի բարեկամի գործոնը։ Սա իմ հարևանն է, սա իմ բարեկամն է, սա իմ ծնողն է, սա իմ երեխան է, ում ուզեինք դրախտ ուղարկենք, ում ուզեինք դժոխք։ Բայց փառք Աստծո, որ դատաստան է լինելու անաչար։ Անաչար դատաստան է լինելու։ Եվ ի՞նչ ենք պատասխան տալու։ Մենք լավն ենք, մենք փրկված ենք։ Մենք եկել ենք, մտել ենք փրկության նավի մեջ եւ դռները գոցել ենք։ Ուրիշները վատն են։ Ինչո՞վ են վատը։ Մարդկանց այսօր, երբ որ ավետարան ես պատմում, ասում ես, արի Աստծո խոսք լսի, դու էլ քո կյանքը հանձնի Քրիստոսին, գիտեք ինչ են ասում։ Ասում են, այդ քրիստոնյաները նույն բան են անում, ինչ որ մենք ենք անում։ Մենք ինչի գանք, մենք էլ ենք հավատում ասում։ Լավ, ինչի գանք, նստենք ձեր կողքը։ Ինչ անենք մենք այսօր։ Մենք մտել ենք նավի մեջ։ Հուսով եմ հիշում եք Հովնան Մարգարեին։ Ով էր Հովնանը։ Հովնանը Մարգարե էր։ Եվ Աստված Հովնանին ինչ-որ բան պատկերեց, հիշում եք, ասաց գնա Նինվե և ասա այդ մարդկանց, որ ապաշխարեն։ Ես շատ մեղքեր են գործել, թող ապաշխարեն, որ չգամ կործանեմ իրենց։ Հովնանը ինչ արեց։ Իջավ հոպե, նստեց նավը և փախավ Թարսից։ Փախավ, Աստու աչքից փախավ, մտած մեր վերջացավ։ Աստված այլևս իրեն չի գտնի։ Եվ այդ հարցը ինչ որ կերպ Աստված կլուծի։ Աստված չէ, որ զորավոր Աստված է, Աստված ողորմած է։ Մենք շատ անգամ այսպես ենք անում։ Շատ անգամ վախենում ենք։ Վախենում ենք լավին լավ ասելուց, վատին վատ ասելուց։ Եվ պատճառը այն է, որ այսօր այս անեծքի առաջ ենք կանգնած։ Հովնանը փախավ։ Նստես նավը հանգիստ գնում էր, ի՞նչ տեղ ունեցա, փոթորիկ։ Ամենք ասում եք կանչում էին իրենց Աստծուն, Տեր Աստված, ի՞նչն է պատճառը, ո՞րն է մեղքի պատճառով է, որ այս փոթորիկը առաջ է եկել։ Հովնանին էլ արթնացրեցին քնից, Հովնանն էլ արթնացավ, և Հովնանին էլ ասեցին, միգուցե քո պատճառով է, ասեց այո, իմ մեղքի պատճառով է, եւ պատմեց պատճառը, ինչն է պատճառը։ Նա ասաց, որ Աստված ինձ պատվիրել է սան է, ես չարեցի։ Եվ այս փոթորիկը իմ մեղքի պատճառով է։ Ինչ արեց Հովնանը։ Նախ իր մեղքը ասեց, և երկրորդ ինչ ասեց։ Ասեց, ինձ գցեք ջուրը և կփրկվեք դուք։ Հովնանը իր մեղքը խոստովանեց, որ Աստծո պատվերը չէր կատարել։ Մենք այսօր վախենում ենք վատին վատ ասելուց։ Գիտեք, մենք վախենում ենք վատին վատ ասելուց լավին լավ։ Ինչ հա, կգնամ կասեմ Նինվեի բնակիչները խստապարանոց են միգուցե, այդպես էլ մտածում, կամ թագավորը, բայց հակառակ է եղավ։ Քիչ հետո կտեսնենք, որ հակառակ է եղավ։ Եվ Հովնանը պատմեց իր մեղքը և ասեց, ինձ ջուրը գցեք, որպեսի դուք փրկվեք։ Ինքը չգիտեր, ինքը փրկվելու թե չէ։ Ինչ եղավ, գիտեք, հիշում եք, վստահ եմ հիշում եք, գցին ջուրը, մի ձուկ եկավ, խուլ տվեց նրան, հետո երեք օրից փսխեց, կենդանի մնաց Հովնանը, ինչ եղավ, կենդանի մնաց, թե ինքը, կենդանի մնացին նավի մեջ եղողները։ Ինչ անենք մենք այսօր։ Արդյոք հետևենք Հովնանի քայլին։ Ո՞վ էր Հովնանը, Մարգարե, ո՞վ ենք մենք, ո՞վ ես դու, ո՞վ որ էլ ուզում ենք լինենք, ո՞վ որ էլ ուզում ես լինես, Հովնանից մեջ ենք։ Հովնանը պատմեց իր մեղքը և փրկվեց թե ինքը, թե ժողովուրդը, նավի մեջ եղող, և նաև ինքը գնաց Նինվել քարոզեց։ Եվ Նինվեցիք ընդունեցին դա, և թագավորից սկսած ասում են, ծոմ պահեցին, հաց չէին ուտում, և խոստովանեցին ես մեղքերը, և ասում է Աստված վերցրեց այդ պատիժը իրենց վրայից։ Նայք, Հովնանը խոստովանեց իր մեղքը, Հովնանը կենդանի մնաց, բայց նայք Անանիային ու Սափիրային,
Անանյանու Սափերա սուտ խոսեցին եւ մահացան։ Անանյային ու Սափերային մահացած հանին այդ նավից։ Բայց Հովնանին քցին ջուրը իր հոժար կանքով, Հովնանը կենթանի մնաց։ Փրկվեց թե ինքը, թե ժողովուրդը։ Այսօրվա մեր ժողովրդի այս իրավիճակի պատասխանատուները մենք ենք, սիրելի քուրեր, եղբայրներ։ Ես ուզում եմ, սա շատ լուրջ ընդունենք։ Մենք ամենքս մտածենք մեր մեղքի բաժինը որն է։ Մենք Հովնանի նման մտածենք, որտեղ ենք սխալ արել, որտեղ ենք մեղք գործել։ Մենք կարող ենք կանգնել ասել, թե մենք երբևիցե ոչ մեկի առաջ չենք գործել այս դռները, նավի դուռը, Աստծո թագավորության, թագավորություն մտնելու դռները։ Բայց ասում է, դուք ծով ու ցամաք պատտվում եք, որ մեկը նորաբաց դարձնեք, հենց դառնում է երկու անգամ ավելի գեհենի որդի եք դարձնում, ինչպես, մի օրինակ բերեմ իմ կյանքից։ Ես երբ որ նոր էի ապաշխարել, գնում ենք Քարոզների 94 թվականներ, ինձ ով որ ավետարան քարոզեց, այդ տղան գնաց դարձավ Եհովայի վկա։ Հաջորդ մեկը, որ ինձ ցույց տվեց եղբայրակցության տեղը, ես եկա եղբայրակցություն, ինձ պատմեց Հիսուսի մասին, որպեսզի ապաշխարեմ, ապաշխարեցի, ինձ համար, որ օր ու գիշեր աղոթք էր անում, ինձ որ խնամք էր տանում, ինձ մխիթարում, քաջալերում, գիտեք մի օր ինչպես ներածրեց ինձ, մի հասարակ բանից։ Ընդհանրապես ասեցի, վաղը դու գնալու ես այստեղը քարոզի, ինձ ասեց, քեզ ինչ, քեզ պիտի ասեմ գնալու եմ, թե չէ, ես չկարողացա բան խոսեմ։ Ես եկա տուն, վերցրեցի թուղթ ու գրիչ և գրեցի։ Ինչքան լավ բան արել էր ինձ համար, գրեցի, շնորհակալ եմ քեզ, որ դու ինձ համար աղոթք ես անում օր ու գիշեր, շնորհակալ եմ, որ դու հետևական խնամք ես տանում, մխիթարում ես, քաջալերում ես, նաև գրեցի, եթե ես ինչ-որ մի սխալ եմ արել, խնդրում եմ ներես ինձ անգիտակցաբար, եթե ինչ-որ մեղք եմ գործել, մեղա եմ գալ Աստծո առաջ, եթե թերացել եմ ինչ-որ հարցում, խնդրում եմ դարձյալ ներես ինձ։ Տարատվեցի, անցան օրեր, մի քանի օր հետո եկավ, ասեց, համո ինձ ասա, ես ինչ մեղք եմ գործել, ապաշխարեմ, որ դժեղ չգնամ։ Ես ասեցի, ես չեմ ասում, որ դու մեղք ես գործել, ես երբ եմ ասել այդ բան։ Չէ, ասեց, եթե դու ինձ սիրում ես, դու ինձ ասա, որ ես ապաշխարեմ, դժոխ չգնամ։ Ասում եմ, ես այդ բան չեմ ասել, ասես, քո նամակից ես շատ եմ հանդիմանվել, ես մեղք եմ գործել։ Ասում, ուղղակի դու այն օրը, որ այդպես պատասխանեցի, ես չհասկացա, ինչն էր պատճառը։ Ես ասեցի, իմ նպատակը սա էր, եթե դու գնալու ես այդտեղը, ինձ էլ են հրավիրել, ես չգնամ այդտեղ, գնամ ուրիշտեղ, դա էր իմ նպատակը։ Ասում եմ, ես լրիվ ուրիշ բան եմ հասկացել, փառք ասում, խոստովանեց։ Նայեք, եթե Աստծո ողորմությունը չլիներ ինձ վրա, ողորմություն չաներ, նեղանայի, կգնայի գեհենի բաժին կդառնայի, եւ նմանատիպ շատ դեպքեր։ Մի անգամ էլ մեր Ղազախ եղբայրներից մեկին նոթբուքը կորցրել էր, ասես կատակով հաց էինք ուտում ճաշանում, ասեցի, շուտ կատակ անեմ, այդ նեղվածությունը ասի, ասա, այ որ նվիրեիր ինձ, չէր համարի կորցրած, կմտածեիր նվիրել ես։ Ես շատ խիստ պատասխանեց, իր կիներ նստած, քույրերից են մեր նստած, շատ խիստ պատասխանեց, դարձալ բան չկարացա խոսեմ, բարձրացա սենյակ, ծունկե եկա Աստծո առաջ, ասի, լավ, Տեր Աստված, ինչքան հնարավոր է համբերել, մարդ եմ էլի, կարող եք կոտրվեմ, նույն տեղը, նույն վերքին, անդադար, անհիմն պատճառով խփել, ինչ ես թույլ տալի Տեր, ես չեմ մեղադրում այդ երբորը, ինչ աղոթք է անում, դռան թակոցը լսվեց, վեր կացա, գնացի լվացվեցի, ես գիտեի ինքն էր, և ուզում էի լավ ընդունեի, որպեսի լավ կարողանանք անցկացնենք այդ պահը, և ինքն է կարողանա խոստովանի, դուրը բացեցի, չեք պատկերացնի, ինքը շատ ուրախ տղա եղել, մի ժպիտը դեմքին, այդպես տխուր սուքի մեջ երբևիցե չեմ տեսել, չէր գալի ներս, ինքը դռան այն կողմից խոստովանում է, թե ինչ վատ բան է արել, հետո կանչեցի ներս, նստեցին, խոսեցինք, ասեց, ես չեմ հանգստանում, արի գնանք, ինչ որտեղ քեզ ուզում եմ հյուրասիրեմ, գնացինք դուրս,
Եվ այլն, ինչ եմ ուզում ասեմ, մեր ազգուշ քայլից մենք կարող ենք մարդու սիրտը կոտրել եւ երկու անգամ գեհենի որդի դարձնել, ազգուշ մեր քայլից, ինչպես ենք անում դա, եթե գրված որ ամեն ճիշտ է գրված, իզուր չէ այդ վայրը, որ ասում են, եւ ուրիշների համար չէ, այս ղեկավարների համար չէ, առաջինը մեր համար է, որ կարծում ենք, շատ անգամ մարդիկ մտածում են քարոզիչը, երբ որ քարոզում է, այս նյութը ինքը լիարժեք ապրել է, ինքը սուրբ է, կատարյալ է, եւ շատ անգամ ինձ էլ դնում են զոհասեղանի եւ պատմում են, որ բազմաթիվ մեղքեր են գործել, ավետարանացի, եթե մեկ ասում է մեղքի գործել, ինքը սուտ է ասում, սուտ է ասում, եւ շատ մեղքեր են խոստովանում, որ մենք ինքներս գործել ենք, բայց ինչպես ենք խոստովանում մենք, ինչպես, ինչ ասում Աստվածաշնչը, երբ որ մեղք ես գործում երեք անձի դեմ, Աստծո դեմ, մարդու դեմ եւ եկեղեցու դեմ, երբ որ մեղք են գործում Աստծո դեմ, մենք պետք է միայն խոստովանենք Աստծուն, ցավոք սրտի, շատերը թե Աստծուն են խոստովանում, թե մարդկանց, հաջորդը, երբ որ մեղք են գործում մարդու դեմ, պետք է խոստովանենք թե Աստծուն, թե տվյալ մարդուն, երբ որ մեղք են գործում եկեղեցու դեմ, պետք է խոստովանենք Աստծուն եւ եկեղեցուն, Աստծո, մենք այս քայլերը անում ենք, մենք մեղք են գործել, մարդ ենք, մեղք են գործել, մենք գնանք ու խոստովանենք, մենք խոստովանենք մեր մեղքը, մենք պատմենք, նայք, այդ տղան մանրամասը պատմում են, ես հենց արեցի, ես հենց արեցի, ես մի անգամ եկեղեցի են գնացել պատարակի, պատարակից հետո պետք է գնային քարոզի, եվ հետո գայինք եղբարակցում էստեղ այս աղոտքին, ում հետ որ պետք է գնայինք չհասցրեցին, գնացին, տեսանք ինքը գնացել է, ես եկեղեցում արդեն իսկ անհանգիստ էի, չոր անհանգստություն կար իմ մեջ, անխաղություն կար, քանայի խնդրեցի աղոտք անի, առաջ չանցավ, մտածեցի հաղորդություն վերցնեմ, գուցե անցնի, ես չի հասկանում ինչն է պատճառը, նոր էի գալիս, վերջապես չգնացինք այդ քարոզի, եկա աղոթի, դեռ չէինք սկսել, ես եկա առաջ, ես անդադար մտածում ինչն է պատճառը, ասում եմ, Տեր, մի գուցե մեղք եմ գործել, դու ցույց տուր ինձ, եւ Աստված ցույց տվեց, մեկ օր առաջ մեղք, մեկ օր առաջ որ գործել էի, գիտեք ինչ էր եղել, մենք միջոցառում ենք պատրաստում երիտասարդներով, այդտեղ ուրեմն պատասխանատուն չկար, պատասխանատուն օգնական, ով որ որ կար, ավակ, ով որ ավակեր ինքներ, միջոցառումը պատրաստելու ժամանակ ինքը ասում էր այսպես անենք, ես ասում եմ չէ, այսպես անենք լավ, ինքը ասում էր այսպես անենք, ես ասում եմ այսպես անենք լավ է, երկու-երեք անգամ այսպես եղավ, վերջ իր ասածով եղավ, ես հանդիմանվել եմ, որ այդ երկու-երեք անգամն էլ ես ինչո՞ւ ասեցի, ես ինչ իրավունք ունեմ ասելու, թեպետ ուրիշ տեղ, որ գնում ենք միասին, ես ասում հավասարենք իրար, բայց ես հանդիմանվել եմ, ես հիշեցի, որ ինքը երրորդ հարկ էին, ժամանակ երրորդ հարկը կար, սատանան միտքա բերում, դե լավ, պաշտամունքից հետո կգնաս կխոստովանես, ինչ տենց շտապ բանա, թո քարոզը վերջանա կգնաս, չէ, ասեցի այսօրվա օգնությունը չվայելեմ, բեկ ացա, բարձրացա վերև, գնացի ասեցի, սիրելի քույր, դու երեք էսպես ասեցիր, ես էսպես ասեցի, դու էսպես ասեցիր, ես էսպես ասեցի, ես հանդիմանվել եմ, ես մեղք եմ գործել, ես անհնազանդության քայլ եմ արել, մանրամասը, ես եկել եմ մեղագամ Աստծո առաջ, եւ ներողություն եմ խնդրում քեզանից, ասես արի աղոթք անենք, աղոթք արեցինք, գիտեք ինչ եղավ, հենց խոստովանեցի, կարծեք մի քանի տոննա բեր վրայիցս ընկավ ու արցունքները սկսեց գնալ, եւ երբ որ իջան ներքև, կողքի դալիճում էինք, մութ էր, վերջում նստեցի, որտեղ ես տեսա չեմ հանգստանալու, ամբողջ պաշտամունքի ժամանակ արցունքներս հոսել եմ, ի՞նչ անենք, չխոստովանենք, հա, բացահայտ չխոստովանենք, չպատմենք մեր մեղքը, մի մարդ գնում է գողություն է անում, ժամացույց է գողանում, գնում է քանային, ասում է, Տեր, այ վերսու այն ժամացույց, վերսու գողացել են, ասում, ինչ ես, ինչ է անում, ինչ եմ անում ես, տարցես ինձ, ինչ անեմ, տարտուր ումից որ գողացես, ասում է, տարցեմ չի վերսում, ասում է, դե ուրեմն հալալ լինի քեզ, գիտեք ում ժամացույցներ այդ ժամացույցը, Տեր, ո՞ր ժամացույցներ,
Վեր, վերսու խորամանքսան, վերսու տեր հայ։ Ես ինչ եմ արում ես։ Չեմ ուզում։ Տասուտիոջ, ասա տասեմ չի վերսնում։ Ինչ եղավ։ Իր կարծքով թողությունը ստացա։ Գնաց, մնաց իրեն։ Մեկը գիրք է գողանում, գնում ասում եմ, գիտես, ես եկա ձեր տուն, այս գիրքը հավանեցի, վերցրեցի, տարա մեր տուն, հիմա բերել եմ, վերադարձնեմ, այսպես չի խոստանցում, ես եկա ձեր տուն, գողացա ձեր գիրքը, հիմա բերել եմ հետա, մեղա եմ գալ աստծո առաջ։ Մենք խոստովանենք մեր մեղքը, ես հատուկ պատմեցի մի մեղ, կարող եմ բազմաթիվ պատմեմ, որ մենք գործել ենք, մենք չամաչենք, և եթե այսօր չխոստովանենք, վաղը ուշ կլինի, վաղը Դատաստանի օրը ուշ կլինի մեզ համար, և եթե այսօր խոստովանենք Հովնանի պես, և ոչ միայն խոստովանենք մեր մեղքը, և ասենք, ինչ անենք հաջորդ քայլը, ինչ լինի մեր հետ հաջորդ քայլ, ինչպես Հովնանը ասաց, Աստված մի գուցե թերևս վերցնի այս անեծքը մեր վրեց, մեր ազգի վրեց, մեղքը մեր երեխեքը, մեր ընտանիքը ու մեր ազգը, մեր ձեռքն է ղեկը նավի, մենք ենք պատասխանատուները մեր ազգի, ու այսօր մենք այդ հնարավորություն ունենք, մենք հնարավորություն ունենք խոստովանելու մեր մեղքը, ապաշխարելու, եթե չէ, Աստված ինքը կարող է հանի քեզ նավից, ինչպես Անանյային ու Սափիրային, կամ ուրիշ տարբեր ձևերով, ու ասեմ ձեզ մի բան է սիրելի քուր երեխաներ, Աստված արդեն իսկ սկսել է գործել շատ վաղոց, մաքրագործել իր եկեղեցին, սկսել է շատ վաղոց, բայց այս վերջի մեկ տարվա ընթացքում շատ ակնառու է գործում, շատ այսպես տարբեր ձևերով է գործում, եթե դու չխոստովանես Աստծուն քո մեղքը, և չասես ինչ անես հաջորդ քայլը, Աստված ինքը կմաքրի, և մտածիր մի բան, դու այս նավի մեջ մի գուցե ուշ տեղն ես զբաղեցնում, քո չխոստովանելով, և մենք մտածենք, որ վաղը մեր առջևում Դատաստանն է, ինչ անենք այսօր, որովհետև այստեղ շատ դաժան խոսքեր է ասում, ոչ միայն ասում է վայ ձեզի, նաև ասում է հիմարներ ու ուրեր, նաև այստեղ ասում է իժերու ծնուններ, օձեր, ինչ դաժան խոսքեր է ասում, ում է ասում, մենք դարձար կարող ենք մտածենք, այդ դրանք այդ Եհովայի վկաներն են, այդ ղեկավարներն են, իշխաններն են, իշխանամետ այդ կուսակցություններն են, այդ մեծահարուստներն են, չի ասում իրենց ասում, ում է ասում, նրանց ովքեր որ հայտնվել են Փարսեցու կարգավիճակում, նրանց ովքեր որ մտածում են, որ իրենք սուրբ են, ավետարն ասում է, արդար չկա և ոչ մեկը, մեկը չկա, որ արդար լինի, մեկը չկա, և մենք շատ անգամ անհավատներին ասում ենք, այսօր է ժամանակը, այսօր դու պիտի ապաշխարես, այսօր պիտի ծունկի գաս և ապաշխարես, մենք ստիպում ենք, այսօր է ժամանակը, վաղը ուշ կարող է լինել, բա մեր համար ուշ չի լինելու, բա վաղը մեզ համար ուշ չի, այս 10 տարի սպասում ենք ուշ չի, այսօր մեր ժամանակը մենք էլ խոստովանենք, չգիտեմ ինչպես պիտի անենք դա, մենք տենց տարբեր մեթոդներ ունենք, որ շատ անգամ վերցնում ենք թղթեր և գրում ենք մեր մեղքերը, և մտածում ենք շատ քիչ կլինի, և տեսնում ենք, որ ամբողջ թուղթը գրվում է մեղքերով, այսօր այդ հնարավորությունը չկա, որ անենք այդ մեթոդը չկա, միգուցե մի այլ քայլ անենք, գնանք տուն, մտածենք, այսօրը չթողնենք անցնի, կամ քիչ հետո աղոթքի ժամանակ մենք կանգնենք, ասենք Հովնանի պես, ով Տեր, այդ վայրից մեկը կամ երկուսը, երկուսին, ես արժանի եմ, ես ինքս էլ այս մեղքը գործել եմ, ես ինքս էլ քո կամքը չեմ կատարել, ես ինքս էլ չեմ խոնարվել քո առաջ, ես ինքս էլ հետևախոսել, բամբասել եմ, և իմ հետևախոսության բամբասանքով թույլ չեմ տվել մտնեն մարդիկ այստեղ, զրպարտել եմ, փնովել եմ մարդկանց, և ես եմ պատճառը, որ մարդիկ գայթակղվել են ու չեն ուզեցել ներս մտնել նավից,
դայն մեխն է։ Շատ անգամ գիտեք, կանգնում եմ աստարաջ եւ ասում եմ, տեսա՞ ով աստված։ Այս մեխը, որ գործեցի, ես եմ գործել, ուրիշ մեկը չի ստիպել ինձ, ես եմ գործել։ Ոչ ոք չի կարող մեզ ստիպի մեխ գործել, դա իմ մեխն է։ Եվ ես մտածում եմ, որ ես այլևս հաղթել եմ այդ մեխին, չէ, ես եմ, այդ մեխը դարձակային մեջ։ Քնած է, մենք արթնացնում ենք, ես եմ մեղավոր, ես եմ մեխը գործել ու հավատացնում եմ ձեզ, Աստված զորավոր Աստված է եւ Աստծո արյունը զորություն ունի մեզ մաքրելու ամեն տեսակի մեղքերից։ Աստծո այդ արյունը, որ թափել է, մենք կարող ենք մեկ անգամ եւս մտնենք այդ արյան տակ, խնդրել Աստծո ողորմությունը, միգուցե Աստված ների եւս մեկ անգամ մեզ ողորմություն անի մեր ազգի, մեր ընտանիքներին եւ այս անեծքը վերցնի մեր վրայից։ Եվ խնդրենք իր արյան այդ զորությունով մեզ մաքրի, լվանա եւ արժանացնի երկնքի թագավորությունը մտնելու։ Օրհնյալ է մեր Աստվածը։ Ամեն։